Անիֆում չարաշահումներ թույլ են տվել նաև խորհրդի անդամները։ Պարոն Ավինյան այսպիսի պնդում մեսեջ զրույցում Ֆակտոր TV-ի տաղավարում ասել էր էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը։ Դուք տվյալ ժամանակահատվածում Անիֆի խորհրդի նախագահն եք եղել։ Ինչ չարաշահումներ եք կոնկրետ դուք թույլ տվել և կարող եք ասել տվյալ ժամանակահատվածում պարգևավճարների և աշխատավարձների ընդհանուր թիվը որքան է կազմել, հա՞։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, իմ մոտ այնպեսի այնպեսի զգացողություն է առաջանում միշտ են տարբեր պաշտոնյաները, ինչ որ մի ժամանակ պաշտոնի լինելուց հետո, ինչ որ X, Y, Z պատճառներով այդ պաշտոնից զրկվում են և հետո ստացվում է, որ իրանք արդարության առաջամարտիկներն էին, իրանք միշտ պայքարում էին արդարության համար, իսկ բոլոր մնացածը վատն էին և հակառակ տրամաբանությամբ գործողություններ էին իրականացնում։ Գիտեք, չեմ ուզում նույնիսկ մտնել այդ բանավեճի մեջ։ Ես եղել եմ Անիֆի խորհրդի նախագահը և ես վարձատրություն չեմ ստացել դրա համար։ Անիֆը 2019 թվականին, թե 18 թվականին տարածաշրջանում այն միակ կազմակերպությունն էր, որ մազդար ընկերություններ բերել և առաջինը Հայաստանի Հանրապետություններ նախաձեռնել 200 մեգավատ արևային կայանների կառուցման աշխատանքները, որից հետո մեր հարևան երկրները դա ընդօրինակելով իրականացրեցին նույն ընկերության հետ նմանատիպ ծրագրեր և իրականում այստեղ հարցը ժամանակը շատ բան իր տեղը կդնի էլի, թե ով է ճիշտ, ով էր սխալ, ով ինչ ասեց, չարաշահում եղավ, չարաշահում չեղավ, ես գործով, այն գործով, ես վստահ եմ, որ ժամանակը ամեն ինչ իր տեղը դնելու է և իրականում նմանատիպ ծրագրերի արժեքը չգնահատելը, չհասկանալը և գիտեք ինչ մտնել տենց մոտավորապես տենց շատ կենցաղային դաշտ և նմանատիպ քննարկումներ ծավալելու առանց խորապես հասկանալու այդ ծրագրերի հեռանկարները, որովհետև յուրաքանչյուր նմանատիպ ծրագիր իրականացված իր հետևից տասնյակ նմանատիպ ծրագրերը բերում։ Եվ Անիֆի խնդիրը հենց եղել է այն նմանատիպ ծրագրերի իրականացումը և կարծում եմ, որ իրենք իրենց խնդիրը ընդհանուր առմամբ, իրենց պատասխանատվությունը ճիշտ են կատարել։ Արձագանքեմ, պարոն Ավինյան, տեսեք, նախարարը նախկին նշել էր, որ ֆինանսավորում չի տրամադրվել, քանի որ դուք չեք ներկայացրել հաշվետվությունները և դրանք էկոնոմիկայի նախարարությանը հասանելի են եղել միայն, երբ որ դուք թողել եք պաշտոնը։ Դուք ինչից եք վախեցել, ինչու եք վախեցել հաշվետվությունները ցույց տա, և մի երկրորդ հարց, ինչու չսատարեցիք Նիկոլ Փաշինյանի, երբ ընդդիմությունը նրա հրաժարականներ պահանջում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ։ Ախ, մի անգամից երկրորդ հարցին առադառնամ, որովհետև ձեր պնդումը սուտ է և իրականում, գիտեք, ես ընդդիմության այդ շարժման վերաբերյալ հենց ձեր լրատվականին հարցազրույց եմ տվել, ճեպազրույց եմ տվել և իմ գնահատականները հնչեցրել եմ, թե ինչ եմ մտածում ամբողջ այդ շարժման մասին, բովանդակության մասին այդ շարժման, բայց հիմա եթե հուսով եմ ինչ-որ մեկը այդ հարցը էլի կտա, ես կծավալվեմ, բայց ուզում եմ այն ու ամեն այնիվ Անիֆի մասով փակել թեման, որովհետև կրկին սուտ է այն պնդումը, որ ինձանից ինչ-որ հաշվետվություն եմ պահանջել, ես չեմ տվել և միայն իմ գնալուց հետո է տրվել հաշվետվությունը, իրականությանը ուղղակի չի համապատասխանում։ Ուղղակի չի համապատասխանում, բայց այն ու ամեն այնիվ Բագրատ արքեպիսկոպոսին էլ կարադառնամ և այդ շարժմանը, ամենայն հարգանքով բոլոր են ընդդիմադիր մարդկանց նկատմամբ, ովքեր որ մեր ուժին չեն սատարում, մեզ ընդդիմանում են և իրականում դա շատ բնական պրոցես է ժողովրդավարական երկրում, որ յուրաքանչյուր իշխանություն պետք է ունենա ընդդիմություն և իրականում նաև եթե մեր ընդդիմադիր ուժերը կարողանային ավելի բովանդակալից և ավելի ուժեղ օրակարգեր առաջադրել, դա նաև մեզ համար ավելի օգտակար կլիներ և մեր երկրի համար ավելի օգտակար կլիներ։ Ես օրինակ շատ վստահ գիտեմ մեր ուժի գաղափարախոսությունը, իմ և վարչապետի գաղափարախոսությունը, ինձ համար օրինակ շատ բացահայտ է, թե մենք ում ենք ծառայում, ինչի համար ենք այս աշխատանքը անում,
ինչ արժեքներով ենք առաջնորդվում, ինչը ժողովրդավարության արժեքը մեզ համար։ Ինձ համար օրինակ հասկանալի չի այդտեղ բեմում գտնվող մարդկանց արժեքները։ Ես վստահ չեմ, որ իրենք այդ ժողովրդավարության արժեքները կիսում էին։ Ես վստահ չեմ, որ իրենց օրակարգը այս երկրի և այս երկրի ժողովրդի շահերից էր բխում։ Եվ եթե ուզում եք ես ավելի անկեղծ լինեմ, ես ուղղակի կարող եմ ասել, որ ես վստահ եմ, որ մենք երբևէ այս երկրում ընտրություններ չենք կեղծելու, և մի օր վստահաբար նաև ընդդիմությունը արդարընտրությունների միջոցով հաղթելու է, բայց ես վստահ չեմ, որ այսօր այդ ուժերը կան, ովքեր որ այս նույն տրամաբանություն նվազագույն, ամենակարևոր, ամենաֆունդամենտալ արժեքը կիսում են։ Պարոն Ավինյան, ես պնդում չէի արել, ես ընդամենը հարցադրում էի արել, և սատարել ասել նկատի ունեմ, օրինակ ձեր տեղակալ Արմեն Փամբուխյանը Facebook-յան արդեն մի հատ արձագանք։ Չէ, ուղղակի կարճ արձագանք շահենք, պան Կոստանյան, խնդրում եմ շարունակենք։